Շնորհակալություն եմ ցանկանում ողջ հայրենիքիս։ Ես ուրախ եմ, որ ծառայում եմ հայրենիքիս։ Հպարտ եմ, որ պաշտպանելու եմ իմ սահմանները, որպեսզի իմ ծնողները ոչ մի վայրկյան չմտածեն։ Ես Արմավիրի մարզի գյուղ Մարգարեից եմ, արդից օգտվել եմ, ուզում եմ շնորհավորել մեր բոլոր հայ ազգի գալիք նոր տարին, ցանկանում եմ նրանց ուրախ նոր տարի, իմ ծնողներին առողջություն, մենք էլ մեր ձևերով ենք նշելու, ավելի հետաքրքիր անցնում այստեղ նոր տարին, անցած տարի եղել եմ մարտական դիրքերում նոր տարին ու ավելի հետաքրքիր անցել, քան այստեղ գնդային ծառայությունում։ Հակառակորդ չեմ կարծում ինչ-որ լուրջ վնաս կարող եմ ասել, որովհետև մեր սահմանը կանգնած են մեր նման ամուր զինվորներ և միշտ պատրաստ են հակառակորդին կրկնակի հարվածտալ։ Հորդորում եմ, որ նոր տարին անցկացնել ուրախ, առանց մտածելու, որ ինչ-որ մի բան կարող լինի, և շնորհավորում եմ բոլոր հայ ժողովրդի գալիք ամալորն ու սուրբ ծնունդը, ցանկանում հաջողություն, ամենալավն ու բարի։ Մաղթում եմ իմ երկրի խաղաղություն, ամենալավ ժամերը բոլորին։ Հակառակորդը բազմից է սիրել, թե տոնական օրերին, թե նախորդ տոնական օրերին, միշտ փորձում է ինչ-որ սադրանքներ ձեռնարկել, որպեսզի մեր հայ ժողովրդի անդորը խանգարի, փորձի այդ ամանորյա սուրբ տոները հայերի համար ինչ-որ վատ հետևանքներով անցկացնի, բայց մեր զինվորները մեր դիրքերում կանգնած են շատ ամուր, շատ զգոն, յուրաքանչյուր րոպե, յուրաքանչյուր վայրկյան, յուրաքանչյուր զինվոր պատրաստ է հակառակորդի բոլոր սանդրանքներին տալ շատ հզոր պատժիչ պատասխան, իսկ ամանորյա տոները մեր մոտ անցնում է շատ լավ, վերադաս հրամանատարությունը բոլոր միջոցները, բոլոր պայմանները, թե նվերների առումով զինվորների հետ կապված, թե սնվելու առումով բոլոր պայմանները ստեղծում է, որպեսզի իրանք այս ընտանիքում, այսինքն ոչ իրանց հայրական օջախներում, սա էլ է մի մեծ ընտանիք, որ ընտանիքի գլխավորը հրամանատարն է, հետո տեղակալներ ու միջև վերջին հրամանատար, վերջին զինվոր այդ ընտանիքի անդամներն են։ Սա էլ է մի ընտանիք, որտեղ նշվում է ամանորը, սուրբ ծնունդը մեծ, շատ մեծ ձևով, ուղղակի մենք յուրաքանչյուր վայրկյան, յուրաքանչյուր րոպե չենք թույլատրում զգոնությունը։ Ծառայությունը ընթանում է ըստ կարգի, որպեսզի հակառակորդը չկարենա ինչ-որ սադրանքներ ձեռնարկել։ Հրամանատարությունը այդ ամանորյա տոներին, սկսած զորամասի հրամանատարից, հրամանատարի տեղակալներից, մեր գումարտակի հրամանատարից, բոլորը լինում են դիրքերում, մեր զորամասի վարչակազմը բոլորը անցկացնում են դիրքերում, յուրաքանչյուրը ֆռում են բոլոր դիրքերով, շնորհավորում են բոլոր զինվորներին, իրենց նվերներով, ուրախացնում են ու ստեղծում են մի հատ ջերմ մթնոլորտ։ Հասարակությունը կարող է հանգիստ լինել իրանց բոլորին ուրախ ամանոր, սուրբ ծնունդ, մեր հայ ժողովուրդը կարող է հանգիստ գլուխը դնել բարձին, մտածել ամանորյա սուրբ տոներին, պատրաստվել, ոչ մի վարկյան անգամ չմտածի, որ մեր դիրքերում կարող է ինչ-որ, չգիտեմ, հակառակորդի սադրանքները հետևանքներ ունենան կամ ինչ-որ նմանատիպ բաներ, քանի որ մեր զինվորները պատրաստված են լավագույնից լավագույնը, երբ որ հակառակորդը ինչ-որ ամպագորգոր հայտարարություններ անում, որ իրանք հզոր են, չգիտեմ, ընդեղ իրանց տեխնիկան, բան դա զուտ պոլիտիկա է, որը իրանք չեն կարողանում հիմնավորել, որովհետև մենք դիտարկումներ անելուց նկատում ենք իրանց մոտ ինչ է կատարվում։ Մեկ զինվորը կարա պատասխանտա իրանց մինիմումը 10 զինվորի, մենք այսօր ունենք նմանատիպ պատրաստված զինվորներ ու հրամանատարությունը ստեղծում այդ պայմանը, որ մեր զինվորը համ հակառակորդի դիմաց ամուր կանգնի, համ ուրախ նոր տարի անցկացնի որպես իրենց ընտանիքում։ Կասեք, ամուսնացած եք, երեխաներ ունեք, ընտանիքում ինչպես են վերաբերում ձեր մասնագիտությանը, որտեղ մեծամասամբ տանը չեք լինում, հպարտանում են ձեզանով։ Ընտանիքում հպարտանում են, դեռ ամուսնացած չեմ, բնականաբար երեխաներ չունեմ, արդեն պլանավորել եմ ընտանիք կազմել, քանի որ մեր հայ ազգին պետք են զինվորներ, եւ որոշել եմ, որ կազմեմ ընտանիք, ունենալու եմ մինիմումը 4 տղա, հայ ազգին գոնե 4 զինվոր։ Ընտանիքում լավ են վերաբերվում, քանի որ ազգանվեր գործ է, ընտանիքում ճիշտ է, մի քիչ նեղվում են, մի քիչ մտահոգվում են, բայց մտահոգվելու բան չկա, բոլորն էլ գիտեն, ինչ որ կատարվում է Հայաստանի համար, հայ ազգի համար, մեր քույրերի, մայրերի, ծնողների համար, մեր հայ ազգի համար։